Քաղաքի պատմությունը։ Երևանի հետ ծանոթությունը կարելի է սկսել տարբեր եղանակներով։ Պարզապես զբոսնելով, հարմարավետ ավտոբուսով քաղաքային շրջագայությունից կամ Երևան քաղաքի պատմության թանգարան այցելությունից։ Երևանն Արարատի լանջին է, սրբազան լեռ, ուր հանգրվանել է Նոյան տապանը, և առաջին բնակավայրը, որ տեսել է Նոյ նահապետը, Երևանն է եղել։ Այսպես է պատմում հայտնի առասպելը, որ արդեն հազարամյակներ շարունակ հնչում է մարդկանց շուրթերից։ Պատահական չէ, որ գեղանկարիչների կտավներում այս հինավուրց քաղաքի համայնապատկերը անբաժանելի է Արարատից։ Այն կարծես դարձել է քաղաքի թագն ու յուրօրինակ խորհրդանիշը։ Քաղաքի անվան տարբերակներից մեկն է Արևան անվանումը, այսինքն Արևի քաղաք, որտեղ մարդկանց սրտերն այնքան ջերմ են, որքան ինքը այս հին քաղաքը։ Երևանն Արևի է նմանեցրել նաև Ալեքսանդր Թամանյանը, նոր քաղաքի կնքահայրը, ու քաղաքի հատակագիծն էլ կազմել է այնպես, ինչպես Արևի սկավառակը։ Արևի այս քաղաքը նաև աշխարհի հնագույն քաղաքներից մեկն է, իր սեպագիր ծննդյան վկայագրով, որ թողել է Արգիշտի արքան Քրիստոսից առաջ 782 թվականին։ 1931 թվականին հիմնադրված թանգարանը դարձել է Հայաստանի մայրաքաղաքի յուրօրինակ այցեքարտը։ Մշտական ցուցադրությունը տեղակայված է 3 հարկերում, որոնցից յուրաքանչյուրը ցույց է տալիս քաղաքի պատմության որոշակի ժամանակաշրջան։ Առաջին ցուցասրահում մուտքի աջ կողմում կտեսնեք նախամարդու քարանձավի մանրակերտը։ Դրա բնական օրինակը գտնվում է Հրազդան գետի կիրճում, Երևանյան լճի աջափին և պատկանում է միջին պալեոլիթին, Մուսթերյան դարաշրջան։ Նրա տարիքը 60-ից 40 հազար տարի է։ Բազմապիսի գտածոները վկայում են այն մասին, որ քարանձավը եղել է ամենահին որսորդ արհեստավորների արհեստանոցը։ Այստեղ ներկայացված են օբսիդիանի հատիչներ, կտրիչներ, դանակներ, ինչպես նաև բրդոտ մամոնտի ժանիքի և ատամի բեկորներ։ Հրազդանի կիրճի քարանձավային վայրերից հայտնաբերված հնագիտական հարուստ նյութը վկայում է, որ Երևանի տարածքը աշխարհի հնագույն բնակավայրերից է։ Այստեղ ցուցադրված է թանգարանի հավաքածուի ամենահին ցուցանմուշը՝ օբսիդիանից պատրաստված նշաձև ձեռքի հատիչը, զիգզագաձև սուր եզրերով։ Այս թանգարանային առարկայի տարիքը 700-ից 600 հազար տարի է։ Ցուցադրության հաջորդ հատվածը ներկայացնում է 6000 տարվա պատմություն ունեցող Շենգավիթ հնավայրը։ Վաղ բրոնզի դարը, Քրիստոսից առաջ 4-ից 3-րդ հազարամյակներ, ներկայացված է Շենգավիթ բնակավայրի հնագիտական գտածոներով։ Երևանի հարավ-արևմուտքում հիմնադրված բնակավայրը գոյություն է ունեցել ավելի քան 1000 տարի։ Շենգավիթի հնագիտական պեղումների արդյունքները վկայում են այստեղ վաղ քաղաքակրթության սկզբնավորման առկայության մասին։ Շրջապատված 2 մետր լայնությամբ հզոր, պաշտպանական պարսպով 6 հեկտար մակերեսով բնակավայրը ունեցել է կենտրոնական և հատվող փողոցներ, արհեստավորների առանձին թաղամասեր։ Ապրում էին կոնաձև տանիքով կլոր կացարաներում և հարակից քառանկյուն շինություններում։ Քրիստոսից առաջ 9-րդ դարում հայկական լեռնաշխարհի Վանա լճի ավազանում առաջացել էր Վանի հայկական Արարատյան թագավորությունը, Ուրարտուն։ Պետության հիմնադիրը Արամե թագավորն էր։ Վանի թագավորությունը ժամանակի ամենազարգացած տերություններից էր։ Արգիշտի արքան իր տիրակալության 5-րդ տարում մեր թվարկությունից առաջ 782 թվական հիմնադրում է Էրեբունի ամրոց քաղաքը, ներկայիս Երևանը, որը դառնում է երկրի վարչատնտեսական կարևորագույն կենտրոններից մեկը։ Ցուցասրահում ներկայացված է նաև Էրեբունի ամրոցի միջնաբերդի մանրակերտը։ 3 հեկտար մակերեսով միջնաբերդը գտնվում էր Երևանի հարավ-արևելյան ծայրամասում, Արինբերդ բլրի վրա։ Մինչև 15 մետր բարձրության պաշտպանական պարիսպներով ահեղ ամրոցը բարձրանում էր երկնքում, սպիտակ գմբեթավոր ու գեղատեսիլ Արարատի ֆոնին։ Այն առանձնահատուկ ճարտարապետական համալիր էր, պալատներով, կրոնական ու կենցաղային շինություններով, որտեղ գլխավոր շինությունը Ուրարտական Պանթեոնի գերագույն աստված Խալդի աստծո տաճարն էր։
Էրեբունին ըստ իր վարչական նշանակության եղել է թագավորական կուսակալի նստավայրը։ Միևնույն ժամանակ Բերդը հենակետ է ծառայել Ուրարտական բանակի համար։ Սնունդն ու պաշարներն այստեղ պահվում էին հսկայական կարասների մեջ։ Երևանի հարավ-արևմուտքում գտնվող Կարմիր բլուրի հնավայրից հայտնաբերված հնագիտական գտածոները վկայում են այն մասին, որ բնակիչները զբաղվել են արբեցնող ըմպելիքի, այն է գարեջրի արտադրությամբ։ Գարեջրի պատրաստման և պահպանման համար նախատեսված անոթները ունեին երկարավուն ձև, ներքևում անցքերով։ Գարեջուր պատրաստելու ավանդույթը հայերի մոտ պահպանվել է Ուրարտական պետության անկումից հետո։ Հույն պատմիչ Քսենոփոնը Քրիստոսից առաջ 5-րդ դար հայտնում է, որ Հայաստանում հաճախ կարելի էր տեսնել գարուց պատրաստված գինի, որը պահվում էր կիսով չափ հողի մեջ թաղված անոթներում, որոնց վրա լողում էին գարու հատիկներ։ Անոթներից խմելու համար օգտագործվում էին եղեգնի ձողեր։ Ալեքսանդր Մակեդոնացու արշավանքները հանգեցրին մշակույթի և ավանդույթների տարածմանը, ինչը Երևանում հաստատվում և վկայում է քաղաքի հյուսիս-արևելքում գտնվող Ավան առինջ բնակավայրը, որը դարձավ ուրարտական քաղաք ամրոց Էրեբունիի և միջնադարյան Երևանի կապը։ Ցուցանմուշներից առանձնանում են բնակավայրում ջրամատակարարման համակարգի առկայության մասին վկայող կավե խողովակի բեկորը և կավե փոքրիկ սափորի բռնակը, շուն պատկերող ուղղանկյուն կնիքի դրոշմով։ Թաղման ծեսի հետ կապված անոթները մեծ հետաքրքրություն են ներկայացնում այցելուների համար։ Ցուցասրահի կենտրոնում տեղադրված է Երևան քաղաքի մանրակերտը, որն ընդհանուր պատկերացում է տալիս ոչ միայն 20-րդ դարի սկզբի Երևանի, այլև ավելի վաղ միջնադարյան շրջանի մասին։ 15-ից 18-րդ դարերում Երևանը գողտրի կարևելյան քաղաք էր, առևտրի կրպակներով, իջևանատներով, կանաչապատ թաղերով և հինավուրց եկեղեցիներով։ Սուրբ Պողոս Պետրոս, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, կաթողիկե Սուրբ Աստվածածին, Սուրբ Սարգիս, Զորավոր Սուրբ Աստվածածին։ Բազմաթիվ վկայություններ ցույց են տալիս նաև, որ Երևանի մեծ մասը պտղատու այգիներ էին, ծածկված նեղ փողոցների լաբիրինթոսով, որը ոլորվում էր կավից ու մանր քարերից կառուցված տների մեջ։ Քաղաքը բոլոր կողմերից շրջապատված էր լեռներով, ողողված էր հրազդան և գետառ գետերի ջրերով։ Բնական գեղեցկության համադրությունը քաղաքը շրջապատող սարերով և գետերով նպաստել են Երևանի յուրահատուկ միջավայրին և այն դարձրել գրավիչ վայր ողջ պատմության ընթացքում։ Հին Երևանը պայմանականորեն կարելի էր բաժանել երկու մասի՝ Բերդ և Բուն քաղաք։ Բերդը, որը կոչվում էր քաղաք քաղաքի մեջ, գտնվում էր Երևանի մի ծայրում, Հրազդան գետի ձախ ափին։ Քաղաքն ինքնին բաժանված էր 3 հիմնական թաղամասերի՝ հին քաղաք, կոնդ և քարհանք։ Հին քաղաքը տիպիկ այգեքաղաք էր։ Այստեղ էին գտնվում առևտրի և արհեստների շարքերը, շուկաները, պանդոկները և հասարակական այլ շինություններ, քաղաքի հրապարակների և կրոնական շինությունների մեծ մասը։ Հայաստանն ունեցել է որմնանկարչության իր դպրոցը։ Ներկայացված են որմնանկարների հատվածներ Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցուց, որը կառուցվել է 5-ից 6-րդ դարերում։ Ավելի ուշ 1931 թվականին խորհրդային իշխանությունների որոշմամբ եկեղեցին քանդվել է, տեղում կառուցվել է Մոսկվա կինոթատրոնը։ 7-ից 9-րդ դարերի դեկորատիվ ծաղկային կոմպոզիցիան համարվում է Հայաստանի որմնանկարչության ամենավաղ հուշարձանը։ Թանգարանի բակում է պահվում եկեղեցու երկաթյա երկտեղանոց դուռը։ Հայտնի նկարիչ Սեթրակ Առաքելյանը պատկերում է մարդաշատ արևելյան Ղանթար շուկան։ Այստեղ իրականացվում էր մրգի, բանջարեղենի և այլ ապրանքների մեծածախ ու մանրածախ առևտուր։ Շուկայի անվանումն առաջացել է խոշոր կշեռքների Ղանթար անունից։ Բազմաթիվ հետաքրքիր ու արժեքավոր ցուցանմուշներով ներկայացվում է Երևանի Բերդի պատմությունը, Արևելյան Հայաստանի միացումը Ռուսաստանին։ Ժամանակաշրջանը ներկայացնող ցուցանմուշներից իրենց կարևորությամբ առանձնանում են Բերդի հյուսիսային դարպասի բանալիները, որոնք յուրահատուկ խորհրդանիշ դարձան մեր քաղաքի հետագա ողջ պատմության ընթացքում։
1826-ից 1828 թվականներին ռուս պարսկական պատերազմի ընթացքում 1827 թվականի հոկտեմբերի 1-ին ռուսական զորքը հայ աշխարհազորայինների ակտիվ մասնակցությամբ գրավեցին Երևանի բերդը։ Իսկ 1828 թվականին Թուրքմենչայի պայմանագրով Արևելյան Հայաստանը միացավ Ռուսաստանին։ Եզակի ցուցանմուշ է տղամարդու տոնական հագուստը, որը պատկանել է Երևանի նշանավոր տոհմերից մեկի ներկայացուցիչ Իսահակ Մելիք Աղամալովին։ Վերջինս այդ հագուստով է դիմավորել ռուսաց կայսր Նիկոլայ առաջինին, իր ծառայությունների համար ստանալով ոսկե ժամացույց, որն աշխատում է նաև այսօր։ Այս ցուցասրահում Երևան քաղաքի պատմությունը ներկայանում է նաև բնակիչների կենցաղով։ Այցելուն տեղեկանում է, թե որ տոներն էին սիրված Երևանում, ինչպես էին մեր համաքաղաքացիները կահավորում իրենց բնակարանները, որ արհեստներն էին պահպանվել հին ժամանակներից, կամ որ լուսանկարիչների մոտ էին սիրում նկարվել երևանցիները։ 1918 թվականին հայ ժողովուրդը վերականգնեց անկախությունը, և Երևանն էլ հռչակվեց առաջին հանրապետության մայրաքաղաք։ Խորհրդային կարգեր հաստատվելուց հետո Երևանը դարձավ միության ծաղկուն մայրաքաղաքներից մեկը։ 1968 թվականին հանդիսավորությամբ նշվեց Երևանի հիմնադրման 2750-ամյակը։ Ցուցասրահում Երևանի քաղաքաշինությունը ներկայացնող հետաքրքիր փաստաթղթերից է Բորիս Մեհրաբյանի կազմած 1906-ից 1911 թվականների հատակագիծը, որը դարձավ քաղաքի կենտրոնի կառուցման հիմք և կարևոր ուղեցույց ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանի համար 1924 թվականին Երևանի հեռանկարային առաջին հատակագիծը կազմելիս։ Ճարտարապետի ստորագրությամբ քաղաքի հատակագիծը, որպես բացառիկ ցուցանմուշ, իր ուրույն տեղն է գրավում թանգարանի ցուցադրության մեջ։ Թանգարանի այս հատվածում տեղադրված է նաև Ալեքսանդր Թամանյանի Երևան քաղաքի գլխավոր հատակագծի շոշափելի կրկնօրինակը։ Այստեղ տեսողության խնդիրներ ունեցող այցելուները թանգարանում կարող են զննել Թամանյանի հատակագիծը ձայնային ուղղորդիչի ուղեկցությամբ։ Այն պատմում է Երևան քաղաքի գլխավոր հատակագծի ստեղծման պատմությունը և օգնում տեսնել այն, ինչ պատկերել է ճարտարապետը։ Մեծ արժեք են ներկայացնում հայ գեղանկարիչներ Մարտիրոս Սարյանի, Գևորգ Բաշինջաղյանի, Գաբրիել Գյուրջյանի Երևանը պատկերող կտավները։ Քանդակագործ Խաչատուր Իսկանդարյանի երևանյան հայտնի տեսարաններով քանդակները, Համո Բեկնազարյանի Հայֆիլմ կինոստուդիային պատկանող տեսախցիկը, որով նկարահանվել է հայկական առաջին հնչյունային ֆիլմը Պեպոն։ Ցուցադրության մեջ հանգամանորեն ներկայացված է Երևանի տնտեսությունը, կոնյակագործությունը, լիմոնադի, հանքային ջրերի և պահածոների արտադրությունը, որի վառ վկայությունը միջազգային մրցույթներում ստացված բազմաթիվ դիպլոմները, մրցանակներն ու մեդալներն են։ Երևանն ակտիվ քաղաքական, տնտեսական, մշակութային, կրթական կապերի մեջ է աշխարհի բազմաթիվ քաղաքների հետ, ինչն ամրագրված է սրահում ներկայացված Երևանի քույր և գործընկեր քաղաքներին վերաբերող ցուցանմուշներում։ Երևան քաղաքի յուրօրինակ այցեքարտ է Բարեկամության ձեռքեր քանդակը, որը տեղադրվել է 1965 թվականին և հանդիսանում է մայրաքաղաք Երևանի և Իտալիայի Կարարա քաղաքի եղբայրության խորհրդանիշը։ Թանգարանի ցուցադրությունը ամբողջացնում են Երևանի խորհրդանիշները, դրոշը, զինանշանը և օրհներգը, որոնք 2004 թվականին ի պահ են տրվել Երևան քաղաքի պատմության թանգարանին, ինչպես նաև այստեղ է պահպանվում և ցուցադրվում Երևանի քաղաքապետի լանջաշղթան։ Երևանն անբացատրելի ձգողական ուժ ունի։ Այն իր մեջ ամփոփում է անցյալի մեր մայրաքաղաքների երբեմնի փառքն ու հիշատակը և շարունակում մնալ մեր ապագայի խորհրդանիշը աշխարհասփյուր հայության մայրաքաղաքը։